Ասուլիսին մասնակցել են արդյոք եղել է հայկական ցեղասպանություն զեկույցի հեղինակ Ջեֆրի Ռոբերտսոնը եւ նորվեգացի միսիոներուհի Բոդիլ Կատարինե Բյորնի Թորնը Յուսի Բյորնը։ Հայոց ցեղասպանության շղթումը սխալ է։ Ես երկար տարիներ Մեծ Բրիտանիայում դատավոր եմ եղել։ Նաև եղել եմ Սերալիոնում Մակի հատուկ դատարանի նախագահ։ Այսօր էլ անդամակցում եմ Մակի արդարադատության խորհրդին։ Մի քանի տարի առաջ ինձ խնդրել էին հետազոտել այդ հարցը։ Ես կողմերից որևէ մեկին չեմ աջակցել։ Հետազոտել եմ արկա ապացույցները եւ իմ եզրակացությունը հետեւյալն է։ Կասկածից վեր է 1915 թվականի իրադարձություններն ամբողջությամբ համապատասխանում են ցեղասպանության իրավական ձևակերպմանը։ Ցեղասպանության ինստիտուտ թանգարանին ցուցաբերած աջակցության եւ հայոց ցեղասպանության ուսումնասիրության ոլորտում ունեցած ավանդի համար Ռալֆ Երեկյանը, Ջեֆրի Ռոբերտսոնը եւ Յուսի Բյորնը արժանացան Ֆրիտյոֆ Նանսենի ոսկե մեդալի։